Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ղազարյան, չեք միանում ակցիայի։ Դուք իմպիչմենտին ասել էիք, չէ, որ մայիսի 20-ից միանալու եք, պարոն Ղազարյան։ Պարոն Ղազարյանն այստեղ է։ Հետևում ենք, պարոն Ղազարյանն այստեղ է։ Ղազարյանի եւ պարոն Մալյանի առաջարկությանը մենք Ձեռքսեղմում չի եղել։ Զբաղվում ենք դրանով, չեք կարծում։ Դրեք ձեռքսեղմում Ընդհանուր էինք քննարկումներ եք ունեցել։ Ընդհանուր քննարկումներ։ Քննարկում ունեցել, պարոն Ղազարյան։ Չէ, տենց առանձին մեր նախաձեռնությունից հետո հանդիպում չի եղել, պարզապես ես պարոն Աղազարյանի ասելուց հասկացա, որ իրենք ոչ թե միացել են, այլ այդ գաղափարը համարել են ընդունելի եւ որպես պատգամավոր պատրաստում են նախաձեռնություն իրականացնել, ինչը որ գովելի է։ Պարոն Ղազարյան, նայեք, ասպարեզներում ձախողումների մասին բազմաթիվ բարձրաձայնումներ են լինում իշխանությունների կողմից։ Հիմա հերթական դրվագը արտահանողների խնդիրն է, երևի հետևում եք, ես որպես նաև ձեզ դեսպան եմ դիմում այս պահին, ում դաշտում է խնդրի լուծումը, եթե հայ արտադրողը, հայ արտահանողը, բեռնափոխադրողը չի կարողանում Վրաստան ապրանք արտահանել։ Չէ, դե ոնց չի կարողանում։ Բա մենք հիմա խաղաղության խաչմերուկ ունենք, խաղաղության խաչմերուկի բուկլետ կա։ Այդ բուկլետը Նազելի Բաղդասարյանը անխնա կերպով բաժանում է։ Այդ բուկլետից արդեն Չինաստանի փոխվարչապետին էլ են տվել, շատ երկրների ղեկավարներ այդ բուկլետից ունեն։ Դուք ասում եք Ռուսաստան, բայց Պուտինին էլ են տվել այդ բուկլետից։ Վրացիները չեն թողնում, ասում են նմուշ անում։ Բուկլետը արդեն խաղաղության խաչմերուկի տպած է, լամինացված, սիրուն, բաժանել են բոլորին, դուք ասում եք հայ արտահանողները ոնց կարան խնդիր ունենան, եթե հայ-վրացական հարաբերություններում այսօր ամեն ինչ չի, որ հարթ է, որ այսպիսի խնդիրների է բախվում երրորդ երկրով տարանցում կատարող Հայաստանի Դա ոչ միայն տարանցիկ խնդիրներ են, մեր արտահանողները լուրջ խնդիրների են բախվում եւ առաջիկայում բախվելու են նաեւ տարբեր ուղղություններով։ Նայեք, Միացյալ Նահանգները կիրառեց լրացուցիչ մաքսատուրք, ինչը որ առանց այդ էլ ոչ մեծ ծավալի ապրանքների արտահանման իմաստով խնդիրներ է առաջանալու։ Ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո Եվրոպական միությունը չեղարկել է GSP+ առևտրային ռեժիմը Հայաստանի հետ, ինչը որ ենթադրում է, որ հայկական ապրանքները, մոտ 7000 անվանում ապրանքներ Եվրոպական միություն արդեն արտահանվում են հավելյալ տուրք վճարելով, բացասաբար անդրադառնալով նրանց ինքնարժեքի վրա, եւ դրանից հետո դեպի Եվրամիություն հիմնական արտահանման, նկատի ունեմ պարենային վերամշակվող ապրանքների արտահանման ծավալները կտրուկ ընկել է մի քանի անգամ։ Խնդիրներ էին առաջանում Ռուսաստանի հետ տարբեր ապրանքների հետ կապված, հələ Ռուսաստանը ոնց որ թե դեռևս ավելի մեղմ է վերաբերվում, բայց այդ Եվրաքվե նախաձեռնության արդյունքում ընդունված այդ դեկլարատիվ օրենքից հետո Ռուսաստանի եւ փոխվարչապետը եւ արտգործնախարար, երկու փոխարտգործնախարարներ արդեն հայտարարել են, որ այդ օրենքի գործադրումը, իրականացումը լուրջ խնդիրներ է առաջացնելու Հայաստան-ԵԱՏՄ հարաբերություններում, այսինքն դա իր հերթին է բացասաբար անդրադառնում։ Հիմա Համարում եք, որ սա նաև դառնա շարժառիթ վրացական կողմի համար, որը հայտարարել էր, որ իրենք հետաձգում են ԵՄ-ի միանալու գործընթացը եւ գուցե այսպես չակերտավոր ասած պատժում են Հայաստանին։ Չեմ կարծում, որ Վրաստանը Հայաստանի բարեկամ երկիր է եւ չեմ կարծում, որ իրենք հատուկ Հայաստանի հանդեպ ընդգծված բացասական քաղաքականություն վարեն, այլ բան է, որ այդ քաղաքականությունը կարող է պայմանավորված լինի մեր իշխանությունների անգործությամբ։ Տեսեք, ընդամենը մի քանի օր առաջ էր Վրաստանի նախագահը պաշտոնական այցով գտնվում Հայաստանում եւ պարզ է, եթե այդպիսի խնդիրներ են առաջացել, այդ խնդիրները մեկ պահում չեն առաջանում, չէ՞, դրանք որոշակի նախապատմություն ունեն։ Իսկ պաշտոնական այցերը հենց դրա համար են, որպեսզի այդպիսի խնդիրները բարձրաձայնվեն, քննարկվեն, դրան շուրջ ձեռք բերվեն պայմանավորվածություններ։ Իսկ մենք պաշտոնական հաղորդագրությունների մեջ չենք տեսել, որ Հայաստան եւ Վրաստանի միջեւ որևէ համաձայնագիր կնքված լինի կամ այդ ոլորտում որոշակի խնդիրներ քննարկվան եւ լուծում ստանան։ Այսինքն, եթե խնդիրները առաջանում են, անգամ միջպետական հարաբերություններում դրանք լուծումներ չեն ստանում։ Դա իշխանությունների անգործության հետևանք է եւ ես չեմ կարծում, որ դա Վրաստանի իշխանությունը Հայաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ ընդգծված որևէ բացասական քայլ կարող անի։ Ես դա գործնականում բացառում եմ։ Պարոն Ղազարյան, նաև մեկ առաջարկ էիք արել նախորդ անգամ, ասում էիք պետք է Վահագն Ալեքսանյանին հրավիրեք սրճարան կամ ինքը ձեզ հրավիրի, առաջարկել էիք։ Դեռ չեմ ներկայացրել, ճիշտն ասած, հիմա Վահագն Ալեքսանյանը ուրիշ գործերով ազգային ժողովում ծանրաբեռնված, նայում եմ, հետևում եմ էլի, հիմա էս ինքը, ասենք, մարդ են ծեծում, կռիվ են անում, բան, հիմա էս լարված մթնոլորտի մեջ ասեմ, արի գնանք հաց ուտենք, չգիտեմ, հարց քննարկենք, իսկ հիմա տեղին չի։ Թող մի քիչ հանգստանա, բան անի, էդի դրա ժամանակը կգա, ինքը այդ հանդիպումից խուսափել չի։ Ընդհանրապես այս պատգամավորները այս ձևով այս հանդիպումից ակնհայտ է, չէ՞, ես նկատում եմ, որ խուսափում են, ակնհայտ է, չեն կարող խուսափեն, փոքր երկիր է, եւ իրանք պարտավոր են առերեսվել, մանավանդ որ ես իրանց որևէ անձնական հարցով չեմ դիմում, այսինքն այն հարցերը, որոնք ես բարձրացնում եմ, դրանք ինձ չի որ հետաքրքրում է միայն, ես կարծում եմ, որ դրա այդ հարցերին շատ մարդկանց է հետաքրքրում, ու եթե մենք հանկարծ շատ մարդով գանք Վահագն Ալեքսանյանի կամ մյուսների հետ հանդիպման, կարող է հաց ուտելու ժամանակ չմնա։ Չէ, որոնք Լավ, շնորհակալություն։ Էլ ասելիք չունեք, պարոն Ղազարյան։ Ձեր դատական գործից էլ մի երկու բան ասեք, ուր հասաք։ Երեկ դատական նիստն էր, ավարտվեց ելույթի փուլը, նաև վկայի հարցաքննությունը։ Շատ հետաքրքիր է, դա իջալոց այդ գործը ընդամենը մի վկա ունի, նա էլ հենց նույն մարդն է, ով որ հաղորդում էր ներկայացել հանցագործության, բայց ինքը ասաց, որ հանցագործության մասին է, բայց իր գրած նամակը ուղղակի տես մտորումներ էր, որ կիսվել էր գլխավոր դատախազի հետ, բայց ասաց, որ դա եղել է հաղորդում հանցագործության մասին, եւ ճիշտ ասած, շատ հակասական ցուցմունքներ էր տալի իր գործունեության հետ կապված, այդ հաղորդման բովանդակության հետ կապված։ Մենք հիմա հաջորդ փուլում կլսենք ապացույցները, որոնք ներկայացնում, այնտեղ ապացույց էլ չկա այդ գործում, ընդամենը իմ ելույթներն են։ Ոնց որ ասենք հիմա ես այսօր ելույթ եմ ունենում, հետո այդ ելույթը դնեն նայեն, ասեն, էսի ապացույց է, այսինքն ինչին է, ելույթ է։ Հիմա ելույթը հնչել է։ Հիմա իրանք պիտի ապացուցեն, թե այդ ելույթում արծարծված մտքերը որքանով են անձնական վիրավորանք արատավորող տեղեկություն հանդիսանում այս կամ այն դատավորի հասցեին, որ ոչ մի դատավոր նման անհանգստություն չի հայտնի։ Շատ տարօրինակ է ինքը իր բովանդակությունը։ Հա, շնորհակալ կներեք։